Ջան, այսօրվանից որոշել եմ այսպես ներկայացնել իմ վլոգները ամեն օր, քանի որ ամբողջ աշխատանքային շաբաթը ես աշխատանք եմ լինում եւ հարմար չի լինում այդպես ամեն օր ինչ որ բան նկարել ու մոնտաժել ու տեղադրել, դրա համար որոշել եմ սրանից հետո ամեն օր նկարել ձեզ համար ինչ որ բան եւ շաբաթվա վերջում այդ ամբողջը հավաքել ու տեղադրել, իհարկե յուրաքանչյուր նկարահանման տակ կգրեմ թե որ օրն եմ նկարել ու այդպես ավելի հետաքրքիր կլինի ու նաև ավելի ծավալուն վիդեոներ կստացվեն։ Գնացինք։ Ժողովուրդ ջան, դեռ այսօր բադերը էստեղ են։ Իրիկ իրանց ես կացարյան եմ ակցել եմ, հիմա բավականի չորացել եմ, այդ հիմա էլ այսօր նկատեցի, որ ընդկահավերի կացարան ամբողջությամբ խոնավ ու նաև այստեղ ինչպես տեսնում եք ծորենը չեն գերել ու մնացել է գետնին։ Հիմա իրանց բաց եմ թողել, որպեսզի հավերը հավաքեն այս ծորենը, նոր այսօր իրանց տակ այստեղ կմաքրեմ, չոր ծողոտ շաղ կտամ, նորից իրենց կառանձնացնենք, իսկ բադերին էլ արդեն կթողնենք այստեղ իրենց կացարանում։ Տեսնում եք արդեն արուների մոտ բավականին խոշորացել են, չուզում եք ասեք միևնույն է պահելուց ամեն ինչ կախված է, մի ընթացք իրենց ավերի հետ խամեցի ու եղավ այնպես, որ նկատեցի, որ արդեն մոտենում է գարունը, բայց մենք դեռ չունենք համապատասխան չափերի հնդկահավ, իհարկե իրան գարնան դեմ արդեն կսկսեն զուգավորվել ու կածեն, բայց ինձ պետք է նաև որ մի քիչ չափերով խոշորանամ։ Ու մեկնաբանություններում հաճախ եմ լսում, որ նաև գենետիկական հատկանիշներից է կախված, համաձայն եմ դրա հետ, բայց ինձ մոտ կարծում եմ խնդիրը պահվածքն է, դա է պատճառը, որ իրենք չափերով համեմատաբար մանր են լինում։ Կփորձեմ մի քիչ գերի վրա ուշադրություն դարձնել, պարզելու համար արդյոք կա խնդիր գենետիկական թե գերի հետ։ Նու այս տարի ասեմ այս սպիտակ հնդկահավը ուրիշ հնդկահավից էսպես զուգավորումից իմ մոտ հայտնվեց, բայց էլի չափերով տեսնում եք լավ խոշոր արուներ են երկուսներ, համարյա իրարից չեն տարբերում, այդ նկատեցիք, որ իրար կցահարում են, սա նշանակում է, որ բացի պակաս կա իրանց մոտ, այսա լավ չի, պետք է գերի հետ կավիճ կամ ինչ-որ բան ավելացնի։ Այն նայեք, տեսեք ինչպես են իրար կցահարելու փորձերը։ Տեղափոխել եմ այստեղ ու արդեն տեսնում եք թարը պատրաստել եմ, այսօր պանրի շիճուկ եմ տվել ու ամիսը 1-2 անգամ այսպես տալիս եմ, իրանց լավ է, այստեղ իրենք հարմարվել են, որովհետև
նախկինում էստեղ էլի են եղել ու նաև էստեղ դրել եմ իրենց ածելու տեղ ու արդեն տեսնում եք ածել են շատ քիչ են ածում չգիտեմ ինչն է պատճառը այս լավ կերակրում եմ ես դե չկա Նաև մանր ձվեր են Այս ընթացքում ասեմ, որ 5-6 հատ կրճատել եմ, մորթել ենք Փորձում եմ հավերի թիվը հասցնել նվազագույնի, որպեսզի և կերը հասցնեմ և նաև կարողանամ նորմալ կերակրել, որպեսզի նորմալ արդյունք ստանան, թե չէ այսպես չի լինում Ելի կփորձենք մի 5-10 հատ կրճատել ու կարծում եմ մի 20-25-ի վրա պետք է կանգնենք ու փորձենք դրանց նորմալ խնամել ու արդյունք ստանալ այլապես անիմաստ է իրանց կերակրել բայց օգուտ չստանա որոշել եմ իրենց տեղափոխել տակ կացարան երեք անցած տարվա վիդեոներն էի նայում ու ինչ նկատեցի որ անցած տարի արդեն փետրվարի սկիզբ իրենք սկսել են ակցել ու այս տարի էլ իրենք այսպես գտնվում են սառ կացարանում այստեղ գիշերը համարյա թե միշտ ցուրտ տա լինում ու դեմ ինչն է պատճառը որ այսպես միշտ շուտ սկսում են ածել իհարկե կերը շատ առատ են տալիս իրենց ըստ պահանջի ուտում են բայց այստեղ տեսնում եք արդեն իրենք չափերով լավ խոշորացել են ու հավանաբար ելի շուտ կսկսեն ածել դա իրենց վարկից է երևում արդեն ակտիվ զուգավորման շրջան է իրանց մոտ դա նշանակում է որ իրենք շուտով ածել են ու իրենց պետք է տեղափոխել տակ կացարան որպեսզի մեզ անակնկալներ չլինի ու այնպես չլինի որ սկսեն շուտ ածել ու ածեն այս ցուրտ կացարանում տեղափոխենք այնտեղ ու տեսնենք ինչ է լինում այնտեղ իհարկե գներ պետք է բները նորմալ տեղադրենք որպեսզի ունենանք նորմալ ճտահանություն այստեղ արդեն տեղադրենք ու կարգավորենք սարքերի համար բները եթե հիշում եք անցած տարի այստեղ է եղել ու այստեղից արդեն հավերին համբերենք այստեղ միայն կթողենք բադերը ու հնդկահավերը մնացած ամբողջը տեղափոխել ենք ուրիշտեղ որպեսզի այստեղ չորանա մաքրենք ախտահանենք ու այստեղ վերենք սագերին ու այստեղ ինչով առաջանում որ համ տակը համ էլ առհասարակ լավ չորա լինում երբ տակալին ու պետք է այստեղ նաև այնպես
դարթավորեմ, որ բաթերն ու սաթերը միմյանց չխանգարեն։